Amcan mı artı utuş nora vur. Ura! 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 Միտինգ են անում, խորոված են անում ընդեղ, դուք հասկանում եք մեր մոր վիշտը, ուրախանում եք, պարում եք ընդեղ, Վանեցյանը և Քոչարյան զիբիլները հեռուլին են մեր երեխեքից, դա ես որբեկորուս մայր եմ, ես ամեն օր իմ տունը սա է դարել արդեն. Պատերազմի ժամանակ 4-րդ օր իրանացում էին պատերազմը կանգնացրել, ինքը տարավ միջև այն աստիճան, որ մենք ամենածանր վիճակում վերջացրեցինք պատերազմը։ Այդպիսի խոսակցություն եղել է հոկտեմբերի 19-ի անվտանգության խորհրդի նիստում, որտեղ նշվել է, որ 2-3 օր ունենք, նույնիսկ այդ խոսքերը 2-3 օր ունենք, մենք այլևս չենք կարա, միայն 2-3 օր, որից հետո պատերազմը ևս 20 օր, մոտ 20 օր շարունակվել է, եղել է ամսի 19-ի։ 4-րդ օրը անվտանգության խորհրդի նիստում որևիցե մեկը պատերազմը դադարեցնելու առաջարկ չի ընդգրկել։ Զինվարձ ուժերի գլխավոր շտաբի պետ Օնիկ Գասպարյանն իրավունքի ուժով համարվում է ազատված զբաղեցրած պաշտոնից։ Տղեկ, առաջ, գնացեք այդ նրա վրա, ներքխպենք, կփակենք այդ մուտքը, որպեսզի ոչ մի պատգամավոր չկարողանա մտնել այս What is going on inside their head? Ցույցեր եք անում, Փաշինյանը կա տղայա, որ մի հատ ջրցան մեքենան 100,000-անոց ցույց է ցրել. Որ ձեր նման թափ թփուկների կարա մի ջրցան մեքենայով լղճի, բայց չի անում, որտեվ հասկանում ա, որ ազգա, ճիշտ ա, ինքն էլ կենթանի ա ձեր պես, բայց ինքը հասկանում ա, որ ինքը իր ազգի իրավունք չունի կողտա։ Խայտառակ մթնոլորտը երկրում օրեր շարունակ մի քանի տասնյակ մարդիկ փակում են Բաղրամյան պողոտան, հիմա էլ փակի շրջապատում են ազգային ժողովի շենքը, ասում են այստեղից մենք քաղաքական օրակարգ պիտի թելադրենք, Փաշինյանը մեղավոր է, որ դուք այսօր թախտաբիթիների կողքը պարկած չեք, ձեր քաղաքական առաջնորդներն ու քաղաքական պապաները բանտերում վերընգած չեն, հերիք է Թավիշ քաղաք, Երիք է Թավիշի կեղծ մթնոլորտ ձևավորեք ու անցեք գործի։ Եթե հանկարծ մի հատ ժողովրդից արունթափվեց, եթե հանկարծ քաղաքացիական պատերազմ եղավ, քաղաքացիները իրար հետ չեն պատերազմելու, դուք եք իրար հետ պատերազմելու, քաղաքացիներն էլ գալու են պատերազմների մեջ քարերով գլուխներդ բացան սաղինդ, եթե հանկարծ Հայաստանի Հանրապետությունում քաղաքացիական պատերազմ եղավ, մենք Սիրիայի վերածելու երկիր չունենք, հասկացանք իրար։ Он хочет тебе помочь быть красивым. Не прими его. Այսօրվանից հետո յանամ գեներալներ, ձեր հետ ինչ ելնի հասնում ա ձեզ։ Այսօր երկրորդ օրն ա, որ ես սենց հիասթափություն ու այն աշան կատաղություն եմ ապրում, որ ուշ չկա, մեջս կատաղ եմ։ Եկե դուք, ասա, ինչի համար, ինչի համար եկեք անում, ասա պայքարում եք, որ Դավաճան Նիկոլը ռադեղնի, ո՞վա Դավաճանը, Նիկոլը, Ռոբը Թոմա, Ռոբը հայրենասերա,
Ռոբը երկիրը կանգնեցրելա։ Իմ ձեռքի տակ կա մի փաստաթուղթ Քոչարյանի եւ Տրուբնիկովի բանակցությունների եւ այնտեղ ասվում է, թե Շուշիի հարցը ինչպես է լուծվում։ Շուշի վերադառնում են փախստականներ Ադրբեջանից։ Այո, այո։ Եվ այնտեղ հստակ նշվում է, որ Ադրբեջանից միջև Շուշի միջանցք կա։ Միջանցք պետք է լիներ Ֆիզուլից։ Ճիշտ այն միջանցքն է, հիմա որ թուրքերը որ հիմա կառուցում են։ Այս պատերազմը դեպի մեզ եկել է 2008 թվականից, եւ որ արդեն Ռուսաստանում սկսեցին մշակել այդ տարածքում ռուս խաղապահներ տեղակայելու ծրագիրը, եւ որի մասին parlamentum բազմաթիվ առիթներով ես ինքս ելույթներ ունեցել եմ, որ տարածաշրջանում ստրատեգիական բալանսը խախտվում է, որ Ռուսաստանը եւ Ադրբեջանը կնքում են պայմանագրեր, ռազմավարական գործընկերության հռչակագիրը 2008 թվականի հունիսին ստորագրված, որտեղ Ռուսաստանը խոսք էր տալիս ամեն ինչ անել փախստականների շուտապույտ վերադարձի, խնդրի լուծման, ուրեմն եւ Ադրբեջանի տարածքային ամբողջականության վերականգնման հետ կապված այս բոլոր զգուշացումները արվել են։ Ով էր նախագահը, Ռոբերտ Քոչարյանը եւ հետո Սերժ Սարգսյանը։ Ժողովրդը հասկանում է, ով ով է։ Բոզերն ու խոզերը փողոցում, քրփում են, կրփում են ու լացում, բոզերն ու խոզերը պղծում են մեր ներքան, բոզերն ու խոզերը իջել են Բաղրամյան։ Գներեք, թող աստված ինձ ների, մենք գիտենք սատանայական օրացույց, դա բողնիկների տոնն է։ Ouais.